Հանդիպություն, եթերում արևելյան դպրոցի խոշորացուս թիմին է։ Ձեզ հետ է Նարեկը և Անգելինան։ Խոշորացուցի տակ են մայրիկները։ Ձոն մայրիկներին։ Ողջույն, ես Տիգրանն եմ մայրիկների համար։ Խոշորացույց թիմին հյուրընկալեց 3-1 դասարանին։ Ձոն ստուգատեսի շրջանակում մենք այցելեցինք մայր դպրոց ընկեր քնելի լաբորատորիա։ Նախ մենք նախագծեցինք մեր նվերը համակարգչի օգնությամբ և հաստոցով կտրեցինք։ Ընկեր գնելը հղկեց։ Մենք բերեցինք դասարան ու ներկեցինք։ Եղեցիկ փաթեթավորեցինք և նվիրեցինք մայրիկներին։ Ձեզ հետ խոշորացույց թիվին էր։ Ցտեսություն։